Star News-ը 2023 թվականի տարեսկզբին տեղեկացրել էր, որ դժբախտությունը տեղի ունեցել երգչուհի Լիլուի ընտանիքում։ Մահացել էր երգչուհու սկեսրայրը։ Այսօր Լիլուն իր Instagram-յան էջում սթորիներ է արել, շնորհավորելով իր սիրելի սկեսրայրին երկնային ծննդյան օրը։ «Շնորհավոր երկնային ծնունդդ, պապ ջան»։ Նա երեխաների և ընտանիքի հետ այցելել է ամուսնու հայրիկի գերեզմանին։ «Լավագույն պապիկը»։ Ահա այսպես է բնորոշում իր ամուսնու հայրիկին երգչուհուն։ Հավելենք, որ Լիլուն սկեսրայրի մահից 40 անց դեռ ոչ մի հրապարակում չէր անում իր սոցիալական էջերում։ Լիլուն շատ ծանր էր տանում ամուսնու հայրիկի մահը։ Հավելենք նաև, որ Լիլուն իր բոլոր հարցազրույցներում նշել է, որ իր սկեսրայրը չափազանց բարի անձնավորություն է եղել։ Այն շրջանում, երբ շատերի համար դժվար է եղել հարմարվել Լիլուի և Արկադիի միությանը, Արկադիի հայրը մշտապես զույգի կողքին է եղել։ Այս հրապարակումները շատ հուզիչ են, առաջարկում ենք դիտել դրանք։ Մհեր Բաղդասարյանի տետատետ նախագծի ամանորյա հաղորդման հյուրը երգչուհի Լիլուն և նրա ամուսինը Արկադի Վարդանյանն էին։ Հաղորդման ընթացքում զույգը պատմել է առաջին հանդիպման, հետո բաժանության և ընտանեկան դժվարությունների մասին։ Հաղորդավարը նախ խնդրեց պատմել տարիներ առաջ տեղի ունեցած առաջին հանդիպումից։ Արկադին նշեց հետևյալը. 19 տարի առաջ էր։ Այո, այդքան գիտենք իրար։ Արդեն 19 տարի է։ Առաջին անգամ տեսա Լիլուին բեմում, շատ սիրուն երգ ուներ, հիմա անունը չեմ հիշի, այդ երգը երգելուց հայացքներով փոխվեցինք ու մի հատ կրակ բռնեց ու երգչուհին իր հերթին կիսվեց առաջին տպավորությամբ։ Արկածին աշխատում էր անվտանգությունում, բավական ամրակազմ էր ու մի անգամից գրավեց իմ ուշադրությունը, բայց տենց չէի մտածում, որ ինչ-որ մի բան կստացվի։ Հետաքրքիր զգացողություններ կար, մենք, այո, սկզբում հայացքներով էինք փոխանակվում, հետո փոխվեց ամեն ինչ։ Զույգի պատմությունը գեղեցիկ սկիզբ է ունեցել, բայց ամեն բան կարճ է տևել։ Բանն այն է, որ Արկածին կայացրել է Ղազախստան մեկնելու որոշում և այդ մասին անկեղծորեն հայտնել Լիլուին։ Պատկերացնում ենք, մենք սիրահարված շրջանում էինք, իսկ Արկադին էլ երիտասարդ ու Արյունը մեջը երում էր։ Հերիք չի էստեղ ընկերուհի ուներ, մի հատ էլ Ղազախստանում աղջիկ կար, ում մոտ պետք է գնար։ Ու եկավ ինձ ասաց, որ մի աղջիկ կա, ով սպասում է, ու պետք է գնա։ Ես էլ ասեցի, դե քեզ բարի ճանապար, հասնես տեղ, զանգի, անհանգիստ եմ, ու մենք էլ երբեք չհանդիպեցինք, մինչև անցավ մի քանի տարի, անկեղծ ու հումորով պատմում էր երգչուհին։ Լիլուն նաև խոսել է տարիներ հետո կրկին ամուսնու հետ հանդիպման մասին, որը ճակատագրական եղավ։ Դա արդեն երգչուհու ԱՄՆ տեղափոխվելուց հետո էր, երբ Լիլուն արդեն որդի ուներ և որոշել էր փակել իր անձնական կյանքի էջն ու զբաղվել որդու դաստիարակությամբ։ Ես տեղափոխվել էի Ամերիկայի Միացյալ Նահանգներ, մայրիկիս մոտ, մենակ էի, Արկածին գրեց ինձ ու ասաց, որ եթե օգնության կարիք ունենամ, իրեն ասեմ, մի առիթով գրեցի, հանդիպեցինք, էլի երկուսս էլ չէինք մտածում միասին լինելու մասին, ժամանակ անցավ ու ամեն ինչ լրջացավ։ Ես այս որոշումը կայացրել եմ Ռոբի համար, Արկադին ամենասկզբից ասել է, որ ինքն է Ռոբի հայրը և վերջ։ Մհերը նաև փորձեց իմանալ Արկադիի ընտանիքի արձագանք այն փաստին, որ Լիլուն ամուսնալուծված է և որդի ունի։ Գիտես, շատ արձագանքներ եղան, ընկերներիս կողմից ու նույնիսկ հիմա շատ ընկերներ իմ կողքին չեն, իմ կամքով, որովհետև մարդկանց մոտ հակասություն էր այդ հասկացությունը, ամուսնացած, բաժանված, բայց ինձ համար կարևորն այն է, որ ես գտա իմ իրական սիրուն, ծնողներիցս մայրս էր դեմ, բայց երբ հասկացա, որ ես կատարել եմ իմ ընտրությունը ու վերջ, էտա ընդունեց, այնպես ինչպես որ կա, պատմեց Արկածին։ Զույգը նաև հավելեց, որ իրենց ընտանիքը լիարժեք է, ներդաշնակ ու շատ երջանիկ։ Star News-ը անկեղծ հարցազրույցից առանձնացրել էր այսքանը։ Առաջարկում ենք ձեզ դիտել նաև մի քանի այլ տեսանյութ Լիլուի և նրա ամուսնու մասնակցությամբ։ Ասում ինչ հետաքրքիր կներ մի անգամ էլ ինձ ամուսնության առաջարկություն անել մատանի ու բան տենց։ Դալի մեկ է մարի շատ խեր, հա։ Ապա երկրորդ անգամ ա։ Ի։ Ուր ես գնում, ո՞նց է։ Ի։ Լուրջ ես ասում։ Մաշ մամային ես սիրում թե պապային։ Ռոբերտին։ Չէ, ասա մամային թե պապային։
Բոբրտին։ Պապատն այստեղ չի, ճիշտ ասա, մամային էս շատ սիրում, թե պապային։ Պապային։ Ի։ Ո՞նց պապային։ Պապային։ Մաման լացումա։ Պապային ուզում։ Չէ, մաման լացումա։ Պապային ուզում եմ, ես սիրում եմ պապային։ Իսկ դաժան ես մար։ Իա։ Հենց գրող է խանել են, այ։ Մազս պոկիր, ի։ Պոկից։ Ուղեմ գեշ եմ։ Չէ մորը։ Ուղ գեշ։ Սկալյասկը չի երևա։ Չէ, չի երևա։ Հիմա սաղաց մենք 40 հիմա գան, ասում եմ, լսի, ես հետամնաց մարդ եմ, 40 եմ պահում։ Մենց հիմա ոնց պետք։ Նկարում ես։ Ոնց է։ Չես նկարում, նկարի դե։ Չես նկարի դե, զզվանք, երեխ եմ վարվա վարեմ տակ։ Չգիտեմ ոնց ես հանձնվում։ Կարող է տենց ինչ որ մի բան իմանաք երեխու վարվածի համար։ Ասում եմ մի հատ պետքա ֆոտո աներ, այն էլ մատը սխմելա, պահելա վիդեո նկարվել։ Պատահական։ Պատահական ու ասենք մի հատ 10 րոպեում հավաքելա 20,000 դիտում։ Ասում ինչի համար ես էլ երկ գրել տալի, տանջվում, ինձ էլ տանում, տանջում, կլիպն է կարում։ Հինա, պատահական մատը տենց, միտո պատահական վիդյոներ նկարվի։ Մենք աթավեցք մենք, հա։ Հա։ Երկել է, սկսում ենք բլոգերությունը։ Բլոգեր, երկու բլոգերն էր, ամուսիններ բլոգերն է, բլոգեր, թե բլոգեր, էդի որնա։ Բլոգեր։ Ով գիտի էդի որնա։ Մենք լավ չգիտենք էլի էդի որնա։ Մենք հետամնաց ենք, մենք չգիտենք։ Ոչ գիտենք վլոգերը որնա, հերիք չի, 40 ենք պահում, նե ինք հանդատ իշ որ սետ կալցը, որ են որ… Ենք հան չէ, որ սետ ասնեն զանանում, կանի չեն տերում։ Անպայման զման գնի կադրի մեջ էլի։ Երեխուն ծողին։ Մի քիչ է որ երկարացնենք, ինձ թվում է մեզ կզրկեն ծնողական իրավունքի, երեխու բառին ծողին փողոց։ Ես ի՞նչ եղել էս առավոտ մեզ։ Ինչ պետք է լինի, որ սաղ գիշեր չքնեն, շատ լավ է մազերդ։ Հա։ Յանի գլխի տեն։ Մազը թողել են։ Մի խոսքով ասում եմ, մենք շատ բան ենք, ես ի՞նչ ա։ Այդ 40 կսմախի ես, պամ հետ հոդու հետամնաց չես, հա, հետամնաց են։ Մենք հետամնաց տանիք ենք, միջան։ Բայց ես ամեն ինչի մեջ մի բան ինձ նեղացրեց։ Չոր կոմենտներում բոլորը գրել են, բա ինչ նման եք ձեր մամային։ Ու ես էլ ընդեղ անդհատ ասում եմ, վայ գեշեմ, գեշեմ։ Ինչի նկատի ունեք, որ մամաս գեշա, ուզում եք ասեք, հա։ Իմ մաման գեշա։ Ես ոչ կարամ ասեմ, հա։ Ես իմ թե, խեղչ կնիկը, սկի չի գիտի ինստագրամն ինչ, հա։ Հա, ասում եմ գեշեմ, գեշեմ, ասում եմ, ոնչ նման եք ձեր մամային։ Իսկ եթե ավել…